Չարենցի տուն թանգարանն է, որտեղ մենք այսօր պետք է գնանք, ես արդեն 1000-րդ անգամ եմ գալիս, դու? Առաջին, մենք ես համար բացահայտենք այսօր Եղիշե Չարենցի տուն թանգարանը և նաև մյուսների համար, որովհետև Եղիշե Չարենցի տուն թանգարանում պետք է բոլորը լինեն։ Այս առաջին սրահում մենք կծանոթանանք մանկությանը Չարենցի և պատանեկության շրջանին կտեսնենք։ Այս թանգարանը, բարեց, ուրեմն ստեղծվել է Չարենցի տան հիման վրա։ Այս տանը իսկապես ապրել է Չարենցը։ Օրինակ թանգարաններ կան, որտեղ հեղինակը չի ապրել, հետո կառուցել են։ Կա թանգարան, որ շատ հետո են կառուցել, գրողը մի քանի տարի ապրել է այդտեղ, հետո սարքել են թանգարան, բայց Չարենցը ապրել է այստեղ, երրորդ հարկում մենք կբարձրանանք կտեսնենք։ Տես, օրինակ այստեղից սկսենք, դու ծննդական ունես, չէ՞։ Տես Չարենցն էլ ունի։ Այս չափաբերական մատյանում գրանցված է Չարենցի ծնունդը, որտեղից մենք իմանում ենք, որ ինքը որ թվականն է ծնվել եւ այլն։ Այդ մատյանները կոչում էին չափաբերական մատյաններ։ Այս Չարենցի ընտանիքն է, կգուշակես, որ մեկն է Չարենցը ապրես, տեսել է իր նկարը նախկինում, թե չէ։ Այս լուսանկարում Չարենցի ընտանիքն է, իր հայրը շատ հայտնի մարդ, Աբգար աղան, մայրը, եղբայրները, քույրը եւ ինքը Չարենցը արդեն ներևում է, չէ, որ հանճարեղ մարդ է դառնալ։ Չարենցը ծնվել է Կարս քաղաքում 1897 թվականին, նրա նախորդները եկել էին Մակու քաղաքից, Իրանի, եւ Չարենցը շատ էր սիրում Կարսը, եւ սա Կարսի շատ հայտնի Սուրբ Առաքելոց եկեղեցին է։ Այս խողովակները տեսնում ես։ Այո։ Այս խողովակներից էլի կտեսնես երկրորդ հարկում էլ, երրորդ հարկում էլ, եւ դրանք պատահական խողովակներ չեն, այնքան որ տաքության համար, չգիտեմ ինչի համար դրված, այլ այդ խողովակները խորհրդանշում են Չարենցի կյանքը։ Այս պատանի ալմանախն է, Չարենցը շատ վաղ տարիքում է տպագրվել, տես դու քանի տարեկան ես։ 11 11 տարեկան ես, դեռ ոչ մի բան ստեղծում չես գրել, չէ, ոչ մի տեղ չես տպագրվել, բայց Չարենցը 15 տարեկանում արդեն առաջին անգամ տպագրվեց պատանի ալմանախում։ Ավելին ասեմ, Չարենցը ընդամենը 17 տարեկան էր, երբ հրատարակեց իր առաջին գիրքը, տես, դու գրքեր շատ ես, չէ, տեսել մեծ բան, բայց այս գիրքը փոքրիկ, բարակ, Չարենցի առաջին գիրքն է, կոչում է Երեքերկ տխրադալուկ աղջկան, սա Աստղի Գոնդակչյանն է, Չարենցի առաջին սերը։ Իրան էր սիրարված էլի Չարենցը եւ այնքան շատ էր սիրում, որ գրեց 3 բանաստեղծություն, դա պատրաստեց գիրք եւ նվիրեց այդ աղջկան, որ գիրքը հիմա թույլ տան բացենք, իհարկե թույլ չեն տա, այնտեղ կտեսնես, որ գրված է Աստղի Գոնդակչյանին, իրեն էր նվիրել, շատ էր սիրում, իհարկե հետո ուրիշ պատմություններ եղան, այս գորգերը իրերը, բոլորը ինչ որ դու տեսնում ես, սրանք բոլորը պատկանել են Չարենցին կամ իր ընտանիքի անդամներին, իր հայրը Աբգար աղան գորգավաճառ էր, գորգ էր վաճառում։ Եվ բնական է այդ գորգերից մեկը հիմա նաև այստեղ է։ Հիմա հաջորդ ցուցադրությանը անցնենք։ Սա Չարենցի եւս մեկ գիրք է, կոչում է Կապուտաչիա հայրենիք։ Ես քեզ ուզում եմ ասել, որ գիտես չէ, բանաստեղծություններ Չարենցի հայրենիքին նվիրված։ Հապես Չարենցը շատ է գրել եւ ընդ որում գրել է ոչ միայն այն ժամանակ, երբ որ հասուն մարդ էր, պատկերացնում էր ինչ է հայրենիքը եւ այլն, այլ կարելի ասել պատանեկան տարեկից նա շատ է սիրել իր հայրենիքը եւ գրել է բնականաբար նաեւ գրքեր իր հայրենիքին նվիրված։ Սա շատ հետաքրքիր պոեմ է, կարծում դու մեծանաս կարդաս։ Կոմիտասը Չարենցի մեծագույն հետաքրություններից էր եւ մեծագույն սերից էր, հետո երբ որ Չարենցը արդեն շատ հայտնի բանաստեղծ էր, նույնիսկ պոեմներ գրեց Կոմիտասի մասին։ Չարենցը մասնակցել է նաեւ պատերազմի, հան առաջին համաշխարհային պատերազմին է մասնակցել եւ գրել է դանթեական առասպել պոեմը։ Ես չնայած չեմ ուզի դու հիմա դա կարդաս, մի քիչ փոքր ես դրա համար, բայց երբ որ մեծանաս կկարդաս եւ կտեսնես ինչպես էր ընկալում Չարենցը պատերազմը, ինչ էր պատկերացնում դրա տակ, սա իդեպ քեզ հետաքրքիր չի, Չարենցի հենց իր ձեռքով սարքած գրիչն է։ Այս էլ թանաքաման է։ Այն ժամանակ այդ ձրճտիկով բան գրիչները չկային։ Հատուկ թանակ էին նստում այս սիրերի մեջ եւ գրիչը թաթախում էին մեջը գրում էին։ Այս գրիչը Չարենցը ինքն է պատրաստել անձամբ։ Սա Չարենցի ամենահայտնի նկարներից է, Չարենցը Կարսի այգում է։ Այստեղ դու տեսնում ես գրքեր Լևոն Շանթ Կայսեր, Լևոն Շանթին աստվածներ եւ հատկապես Վահան Տերյան Մթնշաղի անուրջներ, դրանք Չարենցի անձնական գրադարանի գրքերից են, ընդ որում սա այն գրքերն են, որոնք Չարենցը գնել է, այսինքն փող է տվել առել է։
Հասկացա, անձնական գրադարանի առաջին գրքերից են եւ այստեղ բնականաբար Վահան Տերյանի գիրքը շատ մեծ տեղ է զբաղեցնում, որտեղ Վահան Տերյանը շատ մեծ ազդեցություն ունի Չարենցի ստեղծագործության վրա եւ ընդհանրապես Չարենցին շատ էր սիրում։ Այստեղ մենք ելի կտեսնենք անձնական իրեր, որոնք հենց Չարենցը իր ընտանիքը օգտագործում էին Կարսում, այնտեղ որտեղ ինքը ապրում էր։ Այդ ժամանակ ծնվել եւ մեծանում էր, տես տարբեր հիմա բնականաբար սրանցից շատերը մենք չենք օգտագործում, բայց շատ հետաքրքիր են այստեղ։ Սա էլ շատ հետաքրքիր ցուցադրություն է, թվում է թե առաջին հայացքից այդքան շատ կապ չունի Չարենցի հետ, բայց սա Շանյավսկու անվան ժողովրդական համալսարանն է, այստեղ Չարենցը սովորել է։ Հիմա այս նույն ցուցասրահում կտեսնենք էլի այդ հայտնի գորգերից, երբ որ ասի հայրը գորգավաճառ էր, կարող ես տեսնել, չգիտեմ, ձեռք տալ կարող ենք թե չէ, երևի չէ, որտեղ ցուցանմուշներին չի կարելի ձեռք տալ։ Ընդհանրապես դրանք շատ հնուց եկել են եւ շատ հաճախ կարող ես մատով անես եւ փչացնես։ Լավ, մենք հիմա կբարձրանանք հաջորդ սրահ, Չարենցը մեծանում է երկրորդ սրահում էլ, այստեղ ինքը դեռ փոքր էր, մի քիչ պատանի էր, բայց տեսար, դեռևս պատանի ինքը արդեն հանճարեղ էր, որտեղ հերինակել է բազմաթիվ գրքեր, սովորել է, ունեցել է սիրած աղջիկներ, որոնց գրքեր է նվիրել։ Հիմա կբարձրանանք երկրորդ սրահ, ինքը արդեն մեծ է, տեսնենք այնտեղ ինչ է։ Հիմա նայի տեսել, էլի խողովակները շարունակվում են, ներքևում կարմիր էին, չէ՞, խողովակները, այդ հողն է խորհրդանշում, այսինքն իր ծննդավայրը բան, բայց հիմա արդեն սպիտակով կշարունակվի, միտեղ կընդհատվի։ Չարենցը մասնակցել է նաև մեր ժողովրդի համար շատ կարևոր մի ճակատամարտի, Սարդարապատի ճակատամարտին 1918 թվականի մայիսին, այստեղ այդ քարտեզն է, հա, Սարդարապատի ճակատամարտի, այստեղ Սարդարապատի ճակատամարտի մեր կարևոր հերոսներն են Դանիել Բեկ-Փիրունյանը, Պողոս Բեկ-Փիրունյանը եւ այստեղ այդ ահա Սարդարապատի ճակատամարտի հուշահամալիրն է, որ հիմա կա։ Սա Նիկոլ Աղբալյանն է, շատ հայտնի քննադատ էր հասարակական գործիչ եւ առաջին անգամ ինքն է Չարենցի մասին այսպես գովերքելով խոսել բոլորի մոտ։ Ասել է Չարենցը մեծ հսկա հանճարեղ բանաստեղծ է եւ Չարենցը շատ է ողջորվել դրանից։ Տես Չարենցը դեռ 25 տարեկան էր, բայց տպագրեց երկերի ժողովածու։ Տես 25 տարեկանում ինքան շատ էր գրել, որ կարող էր երկերի ժողովածու տպագրել։ Տես 22 թվականի գրքեր են, 100 տարի առաջվա գրքեր, Չարենցի երկաթորյակն է։ Այս այդ կնոջը տեսնում ես։ Այս էլի Չարենցի մտերմուհիներից մեկն է, Լեյլին, որին շատ էր սիրում Չարենցը, նամակներ կան իրար հետ գրած։ Տես Հովհաննես Թումանյանն ու Ղազարոս Աղայանն են։ Չարենցը օրինակ Ղազարոս Աղայանի չի շփվել, Թումանյանին կարծեմ չի էլ տեսել, բայց նա շատ էր գնահատում ու սիրում Հովհաննես Թումանյանին եւ նույնիսկ նրան զոնված բանաստեղծություններ ունի շատ եւ նամակներ է գրել, երբ որ Թումանյանը հիվանդանոցում պառկած էր, Չարենցը շատ էր ցանկանում նրան տեսության գնալ։ Ահա, այստեղ գուցե քեզ անծանոթ մարդիկ լինեն, բայց հաստատ շատերը կճանաչեն, սա շատ հայտնի բանաստեղծ է ռուս, Սերգեյ Եսենին, սա էլ Վլադիմիր Մայակովսկին էլի շատ հայտնի ռուս բանաստեղծ, Չարենցը նրան շատ էր սիրում եւ գնահատում եւ նրանց ստեղծագործություններից թարգմանել է հայերեն եւ շատ է ազդվել նաեւ նրանց ստեղծագործություններից, դրա համար նրանց լուսանկարները ի թիվս այլոց այստեղ կան։ Սա կարելի ասել Չարենցի շրջապատներ էլի։ Այստեղ շատ հետաքրքիր բաներ կան, այ որ մեծանաց կարդաց Խմբապետ Շավարշը պոեմը, այս գիրքն է, դուք նախ կտեսնես ինչ հանճարեղ պոեմ է գրել Չարենցը, բայց հետաքրքիրն այն է, որ այդ պոեմի հերոսը իրական մարդ է։ Այս Չարենցի պարսկական ծխամորշն է, ծխում էր Չարենցը, շատ էր ծխում։ Այստեղ սա այս մեջբերումը որ կա, այս Վիլյամ Սարոյանից է, մեր շատ հայտնի գրող, ինքը երբ որ ստացավ իր առաջի գրքի հոնորարը Սարոյանը, եկավ Հայաստան եւ հանդիպեց Չարենցին նաեւ եւ շատ տպավորված էր Չարենցի հետ հանդիպումից եւ ահա այստեղ պատմում է այդ մասին։ Այստեղ Չարենցն է եւ իր ընկերներն են։ Սա գիտես ինչ է։ Հիմա դուք չեք օգտագործում, դուք ամեն ինչ հեռախոսով եք չի անում, հաշվել, բան, գումարում անում։ Այն ժամանակ անում էին հաշվիչով։ Սա Չարենցի շրջապատն է։ Այդ ժամանակում հետերմտերիմ 20-ական թվականներին Ավետիքի Սահակյանն է ձախի վրա, ինքը այդ ժամանակ նոր էր եկել Հայաստան։ Մի շատ կարևոր բան կա, որ պետք է իմանալ։ Ստանդարտը երբ որ այրեցին, արգելեցին, որպեսզի դա տպագրվի, Չարենցին Ալեքսանդր Միասնիկյանը այդ ժամանակ ոնց որ պատկերացրու հիմա Հայաստանի նախագահը։
հա, կամ վարչապետը հրավիրեց առաջին դեմքը եւ Չարենցին մեր պետությունը ուղարկեց արտասահման ուղևորության։ Այս նկարները որ տեսնում ես, տես տարբեր քաղաքներ են, օրինակ Փարիզը կա, հա, այստեղ Վենետիկում է, Ռոմ, Աթենք, այն մեծ գրված են գործ, չէ՞։ Ուրեմն իմացի, որ նաև Չարենցին բանտարկել են, երբ որ ինքը այդ բանտում նստեց, ագին ժամանակ ինքը հետո երբ որ դուրս եկավ բանտից գրեց գիրք հիշողություններ Երևանի ուղիչ տնից։ Տես այս գիրքն է տպագրվել է 27 թվականին 1900 եւ որ մի քիչ հայացքդ բարձրացնես կտեսնես սա բանտարկյալներ են Երևանի ուղիչ տան, որոնց հետ Չարենցը 26 թվականին լուսանկար ունի։ Կգտնես Չարենցին այս գլխարկովը, չէ, կեպիով, հա, այսա Չարենցն է բանտարկյալ ընկերների հետ տարբեր, որ մեծանաց գիրքը կարդաս ինքը բավական հետաքրքիր բաներ է պատմում այս բանտարկյալների մասին, ովքեր են, ինչու էին նստել եւ այլն, բայց կարծում հիմա մի փոքր շուտ է։ Սա շատ հետաքրքիր է, բայց տես, այս նշանը կա, եթե այս նշանը հանդիպում ես որևէ թանգանում, նշանակում է չես կարող այստեղից մի քայլ առաջ գնալ։ Սրանք շատ հազվագյուտ իրեր են եւ կարող են վնասվել։ Սա գրասեղան է, որի առջև նստած Չարենցը ստեղծագործել է այն մոմակալը տեսնում ես, դա էլ է օգտագործել է մոմերը վառել է եւ սկսել է գրել։ Սա գրամեքենա է։ Հիմա դուք ձեռախոսով եք գրում կամ ինչ-որ համակարգչով, չէ՞, ժամանակ եթե գրիչով չէին գրում էին գրամեքենայով եւ սա Չարենցի գրամեքենան է։ Սանում նա հավաքել։ Իդեպ մեր տանը, որ տուն գնանք կհիշեցնես, քեզ ցույց կտամ, ես ունեմ Չարենցի ձեռքով մեքենա գրված թղթեր, հենց իր ձեռքով։ Ցույց կտամ կտեսնես։ Չարենցի առաջին կինն է, Արփենիկ Չարենցը, որ մեծանա շատ կլսես իր մասին ուղղակի, շատ, որովհետև Չարենցի շատ բանաստեղծություններ ձոնված են իրեն, թափես շատ է սիրել նրան Չարենցը, առաջին կինը, նրանից երեխա չի ունեցել, բայց շատ է սիրել, ինքը շուտ մահացավ եւ իդեպ նրա երբ որ Չարենցը բանտում էր, երբ որ Արփենիկը մահացավ եւ դա շատ ազդեց Չարենցի վրա, այստեղ չգիտեմ քեզ կարելի է ցույց տալ թե չէ, բայց շատ հետաքրքիր նյութեր են, օրինակ սա Արփենիկ Չարենցի մահվան դիմակն է։ Այդպիսի բաներ էլ կան, կմեծանաս կպատկերացնես դրանք ինչ են, այս տեսնում ես։ Դեպ ես ու մաման էլ ունենք սրանից, վրան գրած է ամուսնության վկայական։ Այս էլ Չարենցի եւ Արփենիկ Չարենցի ամուսնության վկայականն է, դες ինչ սիրուն կին է եղել Արփենիկը։ Սա նրանց հետ կապված իրեր են, այս լուսանկարում օրինակ Չարենցն է մեքենայով, Արփենիկն է։ Եվ սա Չարենցի բանաստեղծություններից մեկի ձեռագիրն է, որը Չարենցը գրել է Արփենիկի հիշատակին։ Այս տեսնում ես։ Ինչ կարող են ունել ըստ քեզ։ Հարտալվելու համար ինչ։ Ասում եմ Եղիշե Չարենցի նվերն է Արփենիկին, հիշում ես, որ Չարենցը գնաց մանեկավ ամբողջ աշխարհում։ Ահա այս նվերն է նա բերել, սա գրական հայերենով կոչվում է Պիտույքա տուփ։ Չարենցը սա բերել է Արփենիկին հեռավոր Գերմանիայից։ Հիմա մենք կբարձրանանք արդեն երրորդ սրահը, այնտեղ արդեն շատ ավելի տակիր բաներ կան, որտեղ Չարենցը դե բնականաբար գնալով դառնում էր շատ ավելի հայտնի բանաստեղծ, բայց նաև այլ հարցեր կային, բնականաբար իրերը ավելի հետաքրքիր են դառնում այնտեղ։ Լավ։ Սա շատ հարուստ սրահ է, շատ, եւ այստեղ Չարենցը արդեն իր գործնեության գագաթնակետին է, աննա, եւ մենք կտեսնենք, թե ինչ բազմազան է նրա գործնեությունը։ Իմ ամենասիրելի տեղերից մեկին մոտենանք առաջինը, ուրեմն տես, Չարենցը երկար ժամանակ, մի քանի տարի աշխատել է հրատարակչությունում։ Ոնց որ ես եմ իմ աշխատում հրատարակությունում գլխավոր խմբագիր, օրինակ որ աշխատում էի, երազում էի նմանվել Չարենցին եւ անել այնպիսի մեծ գործ, ինչպեսին արել է Չարենցը։ Սա Չարենցի հրատարակած գրքերն են, այդ շրջանում երբ որ ինքը աշխատել է, սա իր հայտնի գիրքն է, Գիրք ճանապարհի, մոտեցին նայի մի հատ, որտեվ այս գրքի պատճառով հետո Չարենցին բանտարկեցին եւ մնացած բաները եղան։ Տես ինչ հետաքրքիր գրքեր է տպագրել։ Ուրեմն ինքը նայել է ինչ կա Հայաստանում, ինչ պետք է մեր ժողովրդին, մեր հասարակությանը, ինքը ձեռնարկել է եւ
տպագրել է Թումանյանի հատորներ, Սունդուկյանի հատորներ, այստեղ պատահական չի որ կա Ալեքսանդր Թամանյանի լուսանկարը, որտեղ Չարենցի ամենասիրելի մարդկանցից էր։ Թամանյանին գիտես, մեր Երևան քաղաքի ճարտարապետն է, եւ օպերայի եւ բալետի ակադեմիական թատրոնի ճարտարապետը, շատ հայտնի եւ Չարենցին շատ սիրելի մարդ։ Իշմեց առաջին հարկում ցույց տվեցի Կոմիտասի լուսանկարը եւ ասացի, որ իրան դեռ կանրադառնանք։ Տես, այստեղ առանձին ցուցասրահ կա նվիրված Կոմիտասին, ինչու որտեվ Կոմիտասին Չարենցը շատ էր սիրում, ուղղակի պաշտում էր, այստեղ դու կտեսնես ձեռագրեր, Չարենցը պոեմ է գրել Կոմիտասի մասին եւ նրա դերը ընդհանրապես շատ բարձր գնահատում, այնտեղ տեսնում ես նոտաներ, հա, եւ երբ որ Կոմիտասի աճյունը բերեցին Ֆրանսիայից, Փարիզից Հայաստան, Չարենցի համար ամենացնցող օրերից մեկն է եղել, դա հետո կմեծանաս ուշեր կտամ կկարդաս։ Տես մեծ մարդիկ ու առավել եւս Չարենցը հետագայում ոչ միայն այդպես մնում են մարդիկ, որոնց մասին մենք պետք է կարդանք, այլ նաեւ իրենց մասին գրքեր են գրվում, ներկայացումներ են ներկայացվում, օրինակ դուք այստեղ այդ առումով լիքը լուսանկարներ կտեսնես։ Ցավոք Չարենցից պահպանվել են շատ լուսանկարներ, հան, բայց Չարենցի մասնակցությամբ ինչ որ տեսաժապավեն չունենք, հա, որտեղ որ կադր լինի Չարենցը Երևան, բայց դրա մասին շատ ֆիլմեր են նկարվել, օրինակ այն լուսանկարը տեսնում ես, այսինքն արած է, Ազատ Գասպարյանն է դերասան, Չարենցի դերում է հանդես գալիս, երկունք ֆիլմում է, շատ լավ ֆիլմ է, մի քիչ որ մեծանաս էլի ցույց կտամ, կնայես կամ միասին կնայենք, ահա այս կադրն էլ այդ ֆիլմից է, եւ ընդհանրապես այստեղ նյութեր են, որոնք կապված են Չարենցի թատերական գործունեության հետ եւ Չարենցի եւ կինոն այդ տեսակ հարաբերությունների հետ եւ լավ հետաքրքիր բաներ կան։ Հա, իդեպ այստեղ Արուս Ոսկայանի նկարը կա, այնտեղ Վահրամ Փափազյանն է, Արուս Ոսկայանը Չարենցի ամենասիրած դերասանուհիներից է, եթե ոչ ամենասիրածը, եւ նրան Չարենցը բազմաթիվ գործեր է ձոնել, նույնիսկ պոեմներ։ Այս Չարենցի ընտանիքն այն կրոջը տեսնում ես։ Սա արդեն Չարենցի երկրորդ կինն է, Իզաբելլա Չարենցը, որը նրան պարգևեց երկու զավակ։ Իդեպ Չարենցը տղա երեխա չի ունեցել, բայց ունի թոռներ, որոնցից մեկը աշխատում է հենց Երեշա Չարենցի տուն-թանգարանում, Տիկին Գոհար Չարենցը։ Ուզում ես ծանոթանալ Տիկին Գոհարի հետ։ Այո։ Ինչքան։ Շատ։ Շատ։ Լավ, հրավիրենք Տիկին Գոհարին։ Տիկին Գոհար, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բնականաբար տարբեր ցուցանմուշների մոտ անցանք, մեր գիտելիքների չափով ինչպես ասում են ներկայացրեցինք, բայց բնական է, որ ընտանիքը, ընտանեկան հանգամանքները վերջին տարիների հատկապես դուք իհարկե մեզանից եւ բոլորից լավ գիտեք եւ կուզեի Հաննային օգնեիք ավելի լավ ծանոթանալ։ Խնդրեմ։ Ուրեմն առաջին կնոջ Արփենիկի մահվանից հետո ամուսնացավ Իզաբելլա Նիազյան Կոտաբաշյանի հետ, ով 22 տարեկան էր, իսկ Չարենցը 34 էր արդեն։ Ունեցան երկու դուստր, Արփենիկ, առաջին կնոջ անունով եւ Անահիտ մայրս։ Իհարկե 37 թվականին Չարենցին ձերբակալեցին, 4 ամիս անց ձերբակալվեց նաեւ Իզաբելլան։ Մի քանի ամիս բանտում մնալուց հետո ակսորվեց Ղազախստան 5 տարով։ Վերջնականապես վերադարձավ 30 տարի անց միայն։ Չարենցը ունի 4 թոռ, Արփենիկի երկու որդիներն են, Եղիշեն եւ Արմենը, այսինքն մորաքրոջից երկու տղաները, եւ ես, այստեղ երիտասարդ եմ եւ ոչ այնքան, ես եւ քույրս Հասմիկը, ով բանաստեղծություններ է գրում։ Չարենցը ունի նաեւ երկու ծոռնուհի, իմ աղջիկներն են, Նանեն եւ Սոնան։ Հիմա Նանեն էլ երկու փոքր տղա ունի, ուրեմն սերունդը այդպես շարունակվում է։ Իհարկե չենք կարող չհիշել Ռեգինա Ղազարյանին, ով հետագայում նկարչուհի դարձավ, բայց այդ տարիներին 15-16 տարեկան աղջիկ էր։ Մենք Հաննային երևի Ռեգինային ներկայացնենք ոչ այնքան որպես նկարչուհի, թեպետ շատ արժանավոր նկարիչ էր եւ Չարենցի բազմաթիվ դիմանկարներ է արել, այլ հան ինքը փոքր աղջիկ էր այդ ժամանակ։ 37 թվականին, երբ որ Չարենցին բանտարկեցին եւ նրա բոլոր ձեռագրերը, այ որ տեսնում ես այստեղ, հա, բոլորը արգրավեցին եւ ուզում էին ոչնչացնել։ Ռեգինան այդքան փոքր լինելով շատ խիզախ էր եւ հավաքեց, պահեց Չարենցի շատ ձեռագրեր եւ հետագայում երբ որ մենք շատ բանաստեղծություններ կարդում ենք Չարենցից, պարտական ենք հենց Ռեգինա Ղազարյանին, որը մեզ համար փրկեց եւ մի քիչ ավելի մանրամասն ասեմ, որտեղ այս պատմությունը շատ հետաքրքիր է։ Մի օր երբ որ Իզաբելլան գնում է բանտ, որ վերցնի Չարենցի
սպիտակեղեն լվանալու, երբ որ շապիկը իջեցնում է ջրի մեջ, տեսնում է, որ ինչ-որ տառեր հայտնվեցին։ Ուրեմն Չարենցը քիմիական մատիտով շապիկի մեջքին գրել էր, որ լավ նայեք երեխաներին, փրկեք ծրագրերս եւ վստահեք միայն Ռեգինային։ Շատ լավ, անցնենք մի շատ կարևոր թվականի, հան, 1937։ Ես հիմա քեզ համար կմանրամասնեմ, թե ինչ գարշելի թվական է դա, երբ որ դու մեր տարբեր գրողների կենսագրությունները սովորես դպրոցում, դու մի շատ ցավալի բան կտեսնես։ Մի մեծ գրողների խումբ ունենք, որոնց մահվան թիվը գրված է 15, 1915, դրանք մեր Եղեռնի զոհնահատակ գրողներն են, եւ մի շարք գրողների կտեսնես, որոնց մահվան թվականը գրված է 1937։ Դրանք արդեն ստալինյան բռնապետության տարիներին մեր գնդակահարված, աքսորված, բանտում մահացած գրողներ են։ Տես Աքսել Բակունց օրինակ, որին դու շատ կսիրես, Վահան Թոթովենցը, իմ ամենասիրելի գրողներից է, այստեղ նաև Սահակտեր Գաբրիելյանը կա, Դրաստամատեր Սիմոյանը, Ներսիկ Ստեփանյանը, Աղասի Խանջյանը, որոնք գրողներ չեն, բայց իրենց լուսանկարները այստեղ են որպես այդ շրջանի զոհեր եւ Չարենցի ժամանակը կիսող մարդիկ։ Եվ նույն 37 թվականին բանտում մահացավ նաև Եղիշե Չարենց, որտեղ իրեն բանտարկեցին, շատ տանջանքների ենթարկեցին այնտեղ։ Մի շատ կարևոր բան են ցույց տամ, ուրեմն Չարենցը մահացել է Երևանի բանտի հիվանդանոցում, մի հիվանդասենյակում, եւ այս դուռը որ տեսնում ես, սա այդ հիվանդասենյակի դուռն է, որը բերել են, տվել են թանգարանին եւ այստեղ պահվում։ Ինչպես ասում են, այս դռների հետևում է իր մահկանացուն կնքել Չարենցը։ Գիտես չէ՞ որ Չարենցը գերեզման չունի։ Չգիտեիր, Չարենցը գերեզման չունի, որտեվ երբ որ նա մահացել է Երևանի բանտի հիվանդանոցում, իր մարմինը հետո տարել են անհայտ ուղղությամբ եւ ոչ մեկ չգիտի թե որտեղ է նա թաղված։ Այս տանը իրականում Չարենցը ապրել է 2 տարի, 1935 թվականից մինչև 1937 թվականը, երբ որ մահացել է եւ կարողացել են այս պահպանված իրերի հիման վրա վերականգնել տունը։ Սա ամենախորհրդավոր, իմ ամենասիրելի սենյակն է եւ ես քեզ ասեմ, որ ընդհանրապես այստեղ չի կարելի մտնել այլ մարդկանց։ Մեզ համար, մեր հաղորդման համար բացառություն են արել եւ դու քեզ բացառիկ համարիր, որտեվ դու այն հազվագյուտ մարդկանցից ես, որ մտնելու ես այս սենյակը եւ տեսնելու ես շատ իրեր Չարենցի անձամբ։ Չարենցի գրքերն են, սա իր գրապահարաններն են, այստեղի բոլոր գրքերը լույս են տեսել 37 թվից առաջ։ Հասկացա՞ր, այսինքն բոլորը հնատիպ, արժեքավոր, թանկարժեք գրքեր են, Չարենցը ինքը շատ էր կարդում եւ լավ գրադարան ուներ։ Այս գորգերի մասին պատմել եմ, հիմա այս թախտը կուզենայի տեսնեիր եւ այն նկարը տեսար։ Հիմա տեսիմ շապիկը էլի ցույց տամ, որ իմ շապիկի վրա կա։ Չարենցը իր ժամանակի մեծ մասը անցկացնում էր այստեղ, այս մութականների կողքը եւ սիրում էր ահա այն դիրքով նստել, որտեղ այդ շրջանում ինքը հետաքրված էր բուդդիզմով, չինական տարբեր փիլիսոփայություններով եւ ահա սիրում էր փոքր ըմպանակներով խմել։ Սա իր գրասեղանն է, աշխատասենյակն է, տես էլի մենք շատ չենք մոտենա, որպեսզի իրերին չվնասենք, ձայնապնակ գրամաֆոն կա, որով ինքը երաժշտություններ լսում, տարված էր նաև շախմատով, շատ էր սիրում։ Սա ննջասենյակն է, բնականաբար, դու ինքդ էլ կարող ես այստեղի իրերից, առարկաներից հասկանալ, որ ննջասենյակն է, սա օրորոցն է։ Չարենցի աղջիկները շատ փոքր են, երբ որ Չարենցը մահացավ, եւ բնականաբար քնել են այս օրորոցում։ Այստեղ ինչ կա, արդեն իսկ շատ կարևոր է եւ մեզ համար նշանավոր, որտեղ պատկանել է Չարենցին եւ իր ընտանիքին, սա հիշում ես մեր մանկության տանգոից կամոդ։ Եվ էլի եմ ուզում քեզ ասել, որ հիմա սենյակը ճիշտ այնպեսին է, ինչպեսին եղել է այն ժամանակ, երբ որ Չարենցի ընտանիքը ապրել է այստեղ։ Անցնենք հյուրասենյակ, այստեղ Չարենցը ընդունում էր իր հյուրերին որպես կանոն, բայց ասեմ քեզ, այն նախորդ սենյակը, որ եղանք իր սենյակում, Չարենցը այդ կյանքի վերջին տարիներին հիմնականում այդտեղ էր սիրում լինել, այդտեղ էր մարդկանց ընդունում, բայց դա սա պաշտոնապես հյուրասենյակ է, էլի ճիշտ նույն ոգով եւ ոճով պահած, ինչպես որ եղել է։ Չարենցը եղել է իր ժամանակի ամենակարդացած, ամենազարգացած մարդկանցից մեկը եւ չի եղել մենակ բանաստեղծ, գրող եւ այլն։ Ինքը շատ լավ հասկանում էր նկարչությունից, այս բոլոր նկարները հիմա դու կարող ես նայել եւ ընդհանրապես հասկանալ, թե նա ինչ ճաշակիտ էր տղեր, շատ էր սիրում երաժշտություն, փիլիսոփայություն եւ այն հանգամանքը, որ դրա հյուրասենյակում նաեւ այս տիպի ռոյալ կա, նաեւ դրա վկայությունը, օրինակ չետակրում, սա ինչ է։ Սա վառարան է, վառարան։
հա, որտեղ լցնում էին փայտը եւ ինքը վառվում էր եւ տաքացնում էր մյուս սենյակները։ Դե տեսար զբաղարանի մյուս մասը այն մյուս սենյակում էր, որպեսզի այդ սենյակն էլ ջերմացնի։ Ահա, կարող ես հիմա տեսնել սեղան, սեղանի պարագաները եւ հյուրերին ըստ ամենայնի ավելի շատ թե էին հյուրասիրում։ Եվ ճիշտ այն պահին, հան, երբ որ մենք գտնվում ենք Գեղիշե Չարենցի հյուրասենյակի հենց կենտրոնում, մեզ համար մեծ պատիվ էր այստեղ լինել, մենք կարող ենք ամփոփել մեր շրջայցը։ Դու ինչ բացահայտեցիր քեզ համար։ Ես բացահայտեցի, որ Գեղիշե Չարենցը սիրում էր բուդդիզմ, շախմատ էր սիրում։ Տեսանք, որ նաև Չարենցուն էր հրաշալի ճաշակ, տեսար բնակարանը ինչ գեղեցիկ էր, հա, վարագույրները ճիշտ ընտրված, պատերի գույնի հետ բռնցրած եւ այլն եւ եղել է նաեւ շատ առանձնահատուկ կենցաղավարություն վարող մարդ։ Ես հուսով եմ, որ դու երբ որ մեծանաս ու շատ կարդաս Գեղիշե Չարենցին եւ շատ կարդաս իր մասին ստեղծված ուշագրություններ, այդ ժամանակ երբ որ վերադառնաս էլի տուն թանգարան եւ նայես այս իրերին, ես վստահ եմ, որ դրանք քեզ բոլորովին այլ կերպ կերևան եւ կունենաս այն դողը, որ օրինակ ես ունեցա, երբ որ մտա Չարենցի աշխատասենյակ։ Ես վստահ եմ, որ դու չունեցար այդպիսի զգացողություն, չէ՞, դողալ բաններ, քուզ ուզվել, չուզվեցիր, չէ՞։ Ես օրինակ ուզվել եմ։ Ես վստահ եմ, որ դու էլ կարդաս իրեն շատ ճանաչես, դու էլ մտնես այնտեղ կհուզվես։ Ահա, ավարտվեց մեր շրջայցը Չարենցի տուն թանգարան։ Իդեպ ես քեզ ասեմ, թանգարանում նաև կրթական ծրագրեր կան շատ տարբեր տարիքի երեխաների համար, եթե ուզենաս վերադառնաս, կարող ես գալ եւ մասնակցել։ Լավ։ Լավ։ Ինչ կասես։ Այն բանաստեղծությունը հիշում Չարենցի ձյունապատ լեռները։ Հա, լասը։ Ձյունապատ լեռներ ու կապույտ լճեր, երկինքներ որպես երազներ հոգու, երկինքներ որպես մանկական աչեր, Մենակ ես ինձ հետ էիր դու, այո, հայրենիքում բանաստեղծությունն է, շատ եմ սիրում։